վերջերս կարողացա կողմից նախագիծ ներկայացնել, եւ մենք որոշել ենք այդպեսին, եւ որ ինքը ստացավ վարչարության հետևանքով պատճառված ուսումը, որ հարկադրիչային ապահովական կառավարության պետք է փոխակցի վարչարության հետևանքով պատճառված վնասը, բայց մենք մի կարևորագույն խնդրի առջև կանգնացնենք այս առաջին երթը։ Եթե մենք չսահմանափակենք այդ վարչարության հետևանքով պատճառված վնասի փոխհատուցման չափը, առաջարկս հետևյալն է, որ դրան առաջին կարևորության լրացնեն նոր նախադասությունը, վարչապետի կատարողի վարչարության հետևանքով պատճառված վնասի փոխհատուցման համար հատկացված միջոցները չեն կարող գերազանցել դատական ակտերի հարկավի պատական ծառայության ընդհանուր ներդրումի համակարգի զարգացման ֆոնդի գոյացած միջոցների 30%-ը։ Խնդիրը ինչու՞ է դառնում։ Հիմա մենք բացատրեմ, եթե մենք վարչարության հետևանքով պատճառված վնասը ամբողջությամբ արտաբյուջեի թույլտան, ամբողջությամբ արտաբյուջեն հատկացվի, ապա ծառայությունը ձեռնային կմնա իր խորեքով սահմանված լիազորությունները իրականացնելու, որովհետև այդ արտաբյուջեի ուրեմն ծախսը ուղղված է կատարական ծախսերի եւ գյուղական խրախուսման համար։ Եվ ասեմ ավելին, այսօրվա դրությամբ 60 ամբողջ ծառայության ամբողջ բյուջեի, ծախսային բյուջեի 65%-ը կազմում է արտաբյուջեն, այսինքն այդքանով մեր պետության բյուջեից ծառայությունը քիչ է գումար հատկացնում, իր կատարողական գործողությունները կազմակերպելու համար։ Այդ խոսքերով ասած, եթե մենք չդնենք սահմանափակում, եւ մենք ընդհանուր առմամբ շատ ճիշտ է, որ վարչարության հետևանքով արտադրի կատարողը ինքը իր վատ աշխատանքի պատճառով պետք է ինքը պատասխանտա եւ պետք է արտաբյուջեից այդ գումարները հատկացվի իրա։ Պետությանը պետք է հավելյալ ծառայաբերնակություն չլինի։ Բայց եթե մենք չդնենք դրան սահմանափակում եւ ծախսենք ամբողջ արտաբյուջեն, էլեմենտար կատարողական գործողությունները ծառայության չի կարողանա անի։ Իսկ իրավաբանները գիտեն, բոլորը գիտեք, որ կան կառավարական թերթը ստանալուց հետո 3 օրվա ընթացքում պետք է հարուցվի վարույթը, եւ կան շատ ծախսեր, որոնք որ պետք է արագ կազմակերպել, եւ կառավարության դիրքորոշումը, որ գումար ուզեք կտրվի, դա պրակտիկորեն չի աշխատելու, որովհետեւ ժամանակի խնդիր է առաջանալու, եւ որոշակի կառավարական գործողություններ չի իրականացվելու եւ օրենքի խախտումը իրական լինել տեղի ունենալու։ Սա հիմնական խնդիրը սա է։ Տեսության մեջ հստակ տարբերում են վնասի հատուցում եւ փոխհատուցում հասկացում։ Նաեւ սահմանադրության 62-րդ հոդվածը խոսում է բացառապես վնասի հատուցման մասին, չէ՞ կարծում, որ փոխհատուցում տերմինն է ճիշտ դրի հատուցում բառը։ Փոխարեն որպեսզի նաեւ սահմանադրության առողջացնի։ Շնորհակալություն, որ փոխհատուցում եք օրոստը ծախսը, իսկ ես դեպքում վնասի հատուցումը մանավանդ կգնա համալսարան 62-րդ հոդվածը բացառապես վնասի հատուցում եզրույթնով։ Շնորհակալություն, տերմինալոգիայի պրակտիկային գաղափարը ինչի մասին է խոսքը, խնդիրը ինչու՞ է կանոն եւ նախագծի էությունը ինչն է։ Փոխհատուցում թե հատուցում կարա լինի եւ տեխնիկա չնայած համալսարան համալսարան։ Բալավզեր կան, ըստ օրենքի։ Ջը դա բյուջեի մասը կարծում եւ հանրային բյուջեի մասը։ Անկախ նրանից դա պետական բյուջեի կողմ է հատկացվում, թե արտաբյուջե բյուջեով է ձևավորվել։ Եվ հետո հնարավոր չի անգամ վնաս պատճառի շատ փող կա, դրանց ավելի վնաս չպատճառվում է։ Մարդու իրավունքն է, ավելի գերակա է, մարդու իրավունքն է գերակա։ Շատ հրաշալի հարց է։ Հնարավոր չի ընդհանրապես վնաս չլինի, որովհետև երբ որ աշխատում են 500-ի ազնակազմ, երաշխավորված չես, որ բոլորը այն գիտակ ազնակազմ է, բոլորը այն գիտակ մարդիկ են, որոնք որ պետք է աշխատեն այդ, եւ դու երաշխավորված չես, որ վնաս չի կարող լինել։ Դրա համար շատ ճիշտ է այդ որոշումը, որ ծառայությունը պետք է հատուցի
բայց ես արդեն ներկայացրեցի նախագծի էությունը, նախագծի էությունը սահմանափակել, որպեսզի կատարողական գործողությունները ծառայությունը կարողանա իրականացնել հարուստ պաշտաճի, իր օրենքով սահմանված լիազորությունները կարողանա իրականացնի ծառայությունը հարուստ պաշտաճի։ Վնասը պատճառը դատարանի ակտով ճանաչվել իրավունքի խախտումը և դիմել է վնասի հատուցման պահանջը, անձանց վնասը, երբ և ով պիտի հատուցի, նրանց իրավունքը, սեփականության իրավունքը գերակա է, գերակա սահմանադրական դատարանը ասել է, որ բարձրագույն արժեք, որ դրանից բարձր հավասար ոչինչ չկա։ Համացան երրորդ հոդվածի մասին։ Շնորհակալություն, ուրեմն տարիների վեր պետական բյուջեից է դա կատարվել, ես արդեն նշեցի կառավարության առաջարկով այդ ծառայություն գրվել է վերջերս կառավարության վրա, և ես նորից հնգծում եմ, որ ես գիտեմ դա շատ ճիշտ առաջարկ է, բայց դա պետք է սահմանափակվի, մինչ այդ դա պետական բյուջեից է տրվել է ծումանը։